Ia, văd ce? Da. Zvumesc pe zvumesc, ahper. Ahper, ia te hart sunam. Sunt zer gheu, ahper. Arit neriban, ce li nu-mi dași? Li nu-mi a. Ești că, oh, avarum? Eu ne canu kerri sa varum. Si? Vor te gheu, mena kink pot honi. Asta mă caro, arachar gheze, arita harsani ca ban, mi-am cânt asta, hâncon gavari, ban, te zgambarem. Hâncon gheu, vreau mă hâncoia, e cine și-a nacom, nici uze scara sa nes. Si, nici apet ca pe vorba mare. Tu papca unes? Nu-și papca. Pentru că ei nasne de vreme închides. Ați găsit janele, mă vor norare ruțuneriți, hei, te spun ați apel. Ei, mobile centrist, haza hera fost mare, Samsung Galaxy S23. Ei, și meți ecranul. Care să ameni și meci gires, mi-am cam să-i net vares. E ca lua ta să instanem mergiu, pasta fie vrea televizor de retene. Si. Meci să-i bine. Care să cânați mobile centrist, arnă, și mi-e hociuntă. Ողջույն, հարգելի հանդիսատես, ողջույն, սիրելի հանդիսատես, ողջույն, սիրելի հեռուստադիտող, ո՞ց եք, ո՞ց է տրամադրությունը։ Այո, այո։ Կրկին Կիրակի է, կրկին նշանակում եմ, մենք հանդիպել ենք իրար հետ եւ պետք է ներկայացնենք ձեզ ինչ այսպես խալվակ։ Այո, կարճ ժամաներ եւ այսօր շենք ներկայացնելու, այսօր ձեր համար ունենք մոտ շատ հոյակապանակ ընկալ, շատ սիրված մի ինչ Edge mi gutse. Այո, Edge, որը ներկայացնելու համար այստեղ ենք ուզում հրավիրենք իմ շատ լավ ընկերոջ, իսկ մնացածը արդեն դուք կհասկանաք։ Դիմավորեք Արմեն Զաքարյան։ Մեր շատ սիրելի երկերի մեջ կան ձայներ, որոնք չգիտես թե որտեղից են հայտնվել այնտեղ։ Այս հիասքան ջերիտասարդները պատկերացրել են թե դրանք որտեղից են հայտնվել այնտեղ։ Ռազմիկ Ամյանը երկելուց կորցրեց երկի բարերը։ Լուսավի երկար մազով, թե կուս մի քիչ են ազով, բայց մի քող ասեն ռազոն, դարձել է աշուխ սազով։ Երկելու ժամանակ երկիչը մի բազայրացավ։ Թաթա Սիմոնյանը երկելուց հայտնվեց շատ անհարմար իրավիճակի մեջ։ Արկադի Դումիկյանի երկի ժամանակ այսպես ասած շաբաշ տվեցին։ Ամառվա արևով քեզ գրկեմ դառնանք մենք լուսի աշխարհներ Կիմանամ մեր մասին Սարերով, ձորերով, իմ սիրտը հասավ, իմ կեր Ռենկարնացիա ելույթի ժամանակ երաժիշտներից մեկը կորցրեց գործիքը Թեկուզ լինես տակավոր, բոլորիս վերջը նույնը Ասա հոգիդ ինչ գույնը, տեսնեմ ու մեզ պատկանում Մենք ընտրում ենք ծնվելու, ծնվելու մեկ բարում Արտաշ Ասատրյանը երկելուց մի պահ հայտնվեց ռինգում։ Լիլիթ Հովանիսյանը երկելուց չինգաչունգ խաղաց։ Շնորհակալություն այսքան նեին պատրաստել ձեզ հետ էր Դավո, Նորան ու Զաքը։ Դե ինչ սիրելի հյուրեր, սիրելի ներկաներ, համտեսեցինք հայկական ավանդական խորովածը, ճիշտ ժամանակն է, որպեսզի երեխաներին հեռացնենք պարարապարակից, որ մեր հարսիկը ցույց տա իր անակնկալը։ Թովը ջան, ինչ ես ասում։ Ախր նոր խնդրեցի, երեխաներին եկեք հեռացնենք պարարապարակից, որ անակնկալը վայելենք։ Ա, Դավոյի, ինչ ես խոսում, ինչ ես անում ստեղ։ Չես իմացել։
Ratingner, հայտնիություն, զբյոզն ենք դարել աղբերս, արդեն համադայություն ենք անում։ Լուրջ ես ասում։ Ոնց մեզ գիտես։ Որ գործակրտում կանչի ես եկամ լեպսի ձևերը կանեմ։ Բայց չէ լեպսի։ Որտեւ ես լեպսին եմ սիրում, դա։ Իսկ օրինակ լեպսը, գիտի այդ մասին։ Չգիտեմ, դժվար։ Ինչ ծովմա ճիշտ ժամանակ որ դու բեմից խոստովանություն անես։ Դա բանս ասում, դա բա։ Ապրես։ Բայց չի դառնում էլի, որովհետև ես էլ օրինակ ատմարզիների պոպկորն եմ սիրում։ Ինչ ես առաջարկում, գնամ հարսանիքներին, պտ, պտ, հարսս, պտ, պտ։ Արի գնանք նկարանման արդեն շատ։ Օրը։ Օրը, բայց։